yüzünü. Çiğken kayıskan anar tarihimi katmam. Ну и славы жана чыңарта. Ес миш таселем, айна чым тацелем. У има биде асе бур. Георгет катарвацы хамар дуу мегавор чес. Ду амени чарелес бур мачи гана и жана бару, бац. Георг сепакан схалмери вра биде хаскана бур. Да наран депи корцану метан. Георг эт жаманакы чуни. Նրանք կսպանեն, ու դա տեղի կունենա շատ արագ։ Նման բան էր մի ասա, դա չի։ Կլինի Լուսինը, որովհետև ես այդ մարդկանց շատ լավ եմ ճանաչում, ովքեր որ Գևորիկի մահն են ուզում։ Ճանաչում եմ, որովհետև ես նրանցից մեկն եմ, ինչքան էլ որ ինքներս մեզ համոզենք, որ դա արդեն տենց չի, ես այդ մարդկանց միջև ուղն ու ծուծը ճանաչում եմ։ Ոչ, Վարդը, դու նրանցից մեկը չես։ Ես նրանցից մեկն եմ, Լուսինը, հերիքա ինչքան ինքնախաբերությամբ զբաղվեցինք, հերիքա ինչքան ես ինձ ու ձեզ էլ իմ հետ միասին մոլորության մեջ գցեցի, վերջ։ Գևորիկը ճիշտ էր մի արդյոք, որ ես գործերիս պիտի հետ չկանգնեի ու ամեն ինչ չթողնեի նրան, ես պիտի նրա կողքը կանգնեի մինչև վերջ ու սովորեցնեի, բացատրեի, թե ում հետ ոնց վարվի, ինչ ձևով աշխատի, իսկ ես ինչ արեցի, փախա, բախկվեցի իմ պրոբլեմներից, մտածելով, որ դրանով ամեն ինչ վերջացավ, դրա համար էլ հայտվել եմ նման հուսահատ վիճակում, դրա համար էլ չեմ կարողանում ոչ մի բանով օգնել իմ տղային։ Գևորգը ինքն այդ ուղին ընտրել իր համար, դու նրան չես ստիպել, որ նա իրեն պահի ամենավերջին խուլիգանի պես, որ մարդկանց օրը ցերեկով ծեծի ենթարկի փողոցներում, խոշտանգի, ու դրա մեղավորը ինքն է, որ չի կարողանում ձեռք քաշել թմրանյութերից։ Հա, չեմ ստիպել, Լուսինե, հիմա ինչ, աչքերս, ականջներս փակեմ ու տեսնեմ, թե ոնց են տղայի սպանում, հա, հետա քո խորուրդը։ Ոչ, դա չի, բայց ես գիտեմ, որ բռնությունը բռնություն է ծնում, ու եթե դու հիմա ետ գնաս քո անցյալը, միևնույն է, Գևորգին չես փրկի։ Ես ոչ միայն իմ անցյալը կգնամ, այ պատրաստ եմ դժոխքում այրվեմ, մենակ թե տղուս փրկեմ։ Ես չեմ կարա տենամ, թե ոնց են տղուս, դու իրավունք չունես ինձ մեղադրելու, Լուսինը, ես ես ամեն ինչը իմ համար չեմ անում։ Ես հասկանում եմ, Վարդը, բայց միշտ չէ, որ քո պահի տակ ընդունած որոշումը պետք է ամենաճիշտը լինի, պետք է ուրիշ երկ փնտրել։ Ուրիշ երկ չկա, Լուսինը, ես պիտի նրանց ապացուցեմ, որ ես առաջվա պես հզոր եմ անող հոգին թշնամիների նկատմամբ, այ մենակ է դեպքում նրանք ռիսկ չեն անի իմ տղում ձեռ տան։ Ինչ է եղել, Մուշո։ Հոր, դա ստեղ, հա, Լուսինը մեզ մենակ թող։ Խնդրում եմ, շտապ որոշումներ մի կայացի։ Լուսինե, ես հիմա քո քարոզները լսելու ժամանակ չունեմ, մենակ թող, խնդրում եմ։ Դրան ասա թող կաս։ Լավ, շուտ։ Հուրա տղեսերը, ովքեր են գողացել, ճանաչում ես այդ մարդկանց։ Չէ, չեմ ճանաչում, մասկեքով էին։ Իսկ որ մտան, ինչ ասին, ինչի մասին էին խոսում։ Ոչ մի բան, մի քանի հոգով միանգամից մտան ներս, հարձակվեցին վրեքներիս ու սկսեցին խփել, հետո էլ բան չեմ հիշում, ինձ է Մուշոնակ թեր ռեստորանում։ Զյաձ, Վարդան,
Այսօր քաղաքում մենակ մի հոգի կա, ով ուզում է Գևորգից վրեջ լուծի։ Ու դու լավ գիտես, թե ով է այդ մարդը։ Ու նշանի մասին ես խոսում։ Հա։ Այսօր որ Գևորգը գնացել է, նշանի աղբյուրը վախացնել ու դու հետն ես եղե։ Հա։ Բարև, դու կանասուն չեք։ Դուք ես ինչեր եք ձեզ թույլ տալի։ Դուք հասկանում եք, թե ինչեր եք անում։ Ոշա, երկու հոգի հեկալեցում ենք նշանի մոտ։ Դա շերջ։ Ձյաձ Վարդան, այսօր Գևորգի տղեկը կանց պատրաս սպասում են, որ նշանի վիզը վրից պոկեն։ Դու մենակ հրամանտու։ Այդ լակոտներին ասա, որ հանգորդ մեկը աչքի սերևած սատ կացնելու են։ Բարի Գուրմիրյո ջան։ Բարև, նստի։ Միրյո, ես ինչ-որ բան է եղել, որ ես ժամին չնախատեսված հանդիպում ես նշանակել։ Եղել է, կարո։ Իմ մարդը Արշակը քեզ չի վստահում։ Այդ լրիվ նորմալ է, Միրյո ջան։ Քանի որ մենք մի անգամ ենք հանդիպել, շատ զարմանալի կլիներ, որ ինքը ինձ վստահ էր։ Էլ քեզ միամիտի տեղ մի դիր, կարո։ Դու լավ հասկանում ես, ես ինչ նկատի ունեմ։ Դու ինչ կապ ունես Կայոթի հետ։ Ես Կայոթի հետ ենքան կապ ունեմ, ինչքան մեր տղերքից յուրաքանչյուրը, որոնք գործի բերումով շփվել են դրանց հետ։ Տղեք օրինակ չգիտեին, որ Արշակի կրիչքեն Յանոսը, իսկ դու գիտես։ Իսկ եթե գիտես, ուրեմն դրան երկու բացատրություն կա։ Առաջինը, որ դու Կայոթի ագենտ ես եղել, ու մենք դրա մասին չենք իմացել, եւ երկրորդը, որ այդ գաղտնի արխիվները կոմոդ են, ու դու տեղից ես իմացել Արշակի մասին։ Դու իմ մասին շատ բարձր կարծիք ես, Միրո ջան։ Բայց ցավոք ես ոչ Կայոթի գործակալ եմ ու ոչ էլ այդ արխիվները իմ մոտ են եղել։ Դրան շատ պարզ բացատրություն կա։ Արշակի մասին ես իմացել եմ իմ Մոսկվայի ընկերոջից, որի հետ իրանք ժամանակին մտերիմ են եղել։ Ընկերոջը տանուն ասա։ Վովա Սկվարցով։ Կարամ հեռախոսի համարն էլ տամ, որ դու էլ ճշտես։ Երբ Վախթանգն ու Արշակը հայտնվեցին քաղաքում, ես սկսեցի իրա մասին ինֆորմացիա հավաքել։ Դե դու գիտես ինձ, ես նման բաներում շատ զգուշավոր եմ։ Շատ եմ ուզում քեզ հավատամ, Կարո, բայց ներքին ձայնս հուշում է, որ դու այն պարզ ու միամիտ մարդը չես, ոնց որ քեզ ներկայացնում ես։ Քո մեջ մի բան կա, որ ես առաջ չէի նկատում։ Միրո, դու ինձ միշտ վստահել ես, ու ես էլ միշտ քեզ հավատարիմ եմ եղել։ Դաժե այն կրիտիկական մոմենտներին ես քեզանից չեմ հեռացել։ Հիմա դու ինձ պրիդիավկա ես անում, բարեկամների հետ այդպես չեն վարում։ Ես քեզ միշտ էլ իմ բարեկամ ու ընկեր եմ համարել, բայց Արշակին ես ավելի շատ եմ վստահում, որովհետև նրա շնորհիվ է, որ մինչև հիմա ողջ եմ, իսկ Արշակը կյանքում հենց այնպես ոչ մի բան չի ասում։ Եթե խոսքը գնում է վստահության մասին, ուրեմն չի կարելի վստահել մի մարդու, որը երկար տարիներ Կայոթում է եղել, թե ես, թե մեր տղերքը դժբախտություն ենք ունեցել աշխատել դրանց հետ։ Հանձինը Զավենի ու Դավիթի, ու քեզ պիտի ասեմ, որ իրանց համար սրբություններ ու տաբուներ գոյություն չունեն։ Երբ մարդ խոսում է սրբությունների մասին, իմ մոտ կասկածանքի ավելի շատ տեղիք է տալիս, գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև որ ամեն 10 անգամ է սրբությունով երթվում, այդո 20 անգամ ուրանում է դրանք նույն պահին։ Ես այդ մարդկանց դասին չեմ պատկանում։ Դե ապացուցի։ Միրո, եթե դու ինձ չես վստահում, այս խոսակցությունը լրիվ անիմաստ է։ Կամ դու բոքսին հիմա կանչում ես ու ինձ խփում աստեղ, կամ էլ ես գնում եմ ու մոռանում քո մասին։ Ես չեմ ուզում, որ մենք ամեն ինչ սենց սկսենք։ Լավ, Կարո, համարենք ես թյուրիմացությունը ու ավարտենք մեր զրույցը, բայց ես ուզում եմ, որ դու իմ առաջ միշտ բաց ես ու ինձանից գաղտնիքներ չպահես։ Ես գաղտնիքներ չունեմ։
Չէ։ Ասենք մի հատ ունեմ։ Կինս չգիտի, որ ես սիրուհի ունեմ։ Այմա դու նույն հին կարոն ես։ Ստեղ գալուց առաջ Միրո ջան, ականջիս մի բան ասա, որ կարող ես խանգարի։ Ինչի մասին է խոսքը։ Դե դու երևի արդեն գիտես, որ կաշ ագենտ է եղել ու հիմա էլ Ավակյանի բաժնում աշխատում։ Այո, ես գիտեմ։ Ու ինքը վաղ թե ուշ պատասխանա տալու իր արածների համար իմ նման մարդուն, դες մատների վրա ֆրցնի։ Ես հիմա կաշի մասին չեմ ուզում խոսամ, այլ Թաթուլի։ Էլ ինչ որ ապուշություն արի այդ գյադեն։ Հա։ Քո հետ հանդիպումից հետո ռեստորանում բանկետ է կազմակերպել։ Ինձ էլ էր հրավիրել, բայց ես չգնացի։ Ու ինչ առիթով է այդ բանկետը։ Իսկ դու գլխի չես ընկնում։ Քո վերադարձի առիթով։ Չէ, քո կենացը չի խնվել ու քո մասին էլ չի խոսած։ Բայց ընդհանուր տոների մեջ Թաթուլն ասել է, թե ինքը շուտով այնքան է բարձրանալու, որ շատերը կերազեն։ Ու ոնց որ սովորաբար լինում է, ոստիկանությունը իմացել է այդ բանկետի ու խոսակցության մասին։ Ու Թաթուլի մոտ է գալիս Վահրամը։ Կաշի իսկական անունն է։ Ու ամեն գնով ուզում է քո մասին տեղեկություն իմանա։ Որտեղից քեզ այդ ինֆորմացիան։ Իր մատուցողներից մեկը առաջին մոտ էր աշխատում։ Ես զգուշացրեցի իրան, որ եթե հանկարծ ինչ-որ կասկածելի բան նկատի, զանգի ինձ։ Ու քո այդ մարդը ինչ է ասում։ Վահրամին հաջողվել է ինչ-որ բան իմանալ իմ մասին։ Չէ, Թաթուլը ոչինչ չի ասել։ Այդ հաստատ է։ Բայց ես մտածում եմ, որ միլիցեքը չեն հանգստանա ու իրան էլ հանգիստ չեն թողնի։ Թաթուլին պիտի հասկացնել, որ ինքը կարող է մեր գործը պրավալ տա։ Դե ուզում ես ես խոսամ իր հետ։ Չէ։ Ես կխոսեմ։ Դու ավելովա գնա, ով ակա հանդիպենք խոսենք։ Քաղաքում ուրիշ բաներ էլ ա եղել այսօրվա ընթացքում։ Միրո շատ շուտով կարող ա պատերազմ սկսվի։ Նշանն ուզում ա Գևորին ամեն գնով վերացնի։ Լավ, ես գնամ, ով ակա հանդիպենք։ Լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բոքս։ Ասաշեր ջան։ Արշակին գտի, ասա դու կապվի իմ հետ։ Լավ։ Լսում եմ։ Ինչպես են գործերը առաջ գնում, Ռուդոլֆ։ Ես պիտի խնդրեմ, որ դու ինձ այլևս այդ անունով չդիմես, Ռուդոլֆ։ Հասկանում եմ, դա քեզ մոտ դիսկոմֆորտ է առաջացնում, բայց ոչինչ, կսովորես։ Լսի, Ռուդոլֆ, ճիշտ է, մենք երբեք չենք հանդիպել, բայց ինձ համար արդեն պարզ է քո հոգեվերլուծական կերպարը։ Դու 35-ից 40 տարեկան ես, հասակդ 1.70-ից 1.80, քաշդ 60-ից 80, ոչ ավել։ Նախկինում զինվորական ես եղել, ու հավանական է, որ Մավրի հետ ես աշխատել մինչև կայոթի կազմավորումը։ Բրավո, ես խոսքեր չունեմ ասել։ Ինչի՞, ես այդքան դիպուկ նկարագրեցի քեզ։ Ճիշտ է, կարական։ Կերպարը ոչ մի կետով ես չի ունի պատասխանում, գոնը մոտավոր։ Ընդհանրապես ված չի լինի, որ դու ավարտես իմ հետ մուկ նկատու խաղարը ու կենտրոնանաս գործի վրա։ Գործերից նորություն չկա։ Ես 90% համոզված եմ, որ ֆայլերը ավենի մոտ չեն, բայց ես աշխատում եմ այդ ուղությամբ։ Իսկ Միրոյի հետ ինչ էիր հանդիպել քիչ առաջ։ Դու որտեղից գիտես այդ մասին։ Հաստին մեկինան ուշար։
քեզ։ Դու հեռախոսիս ու մեքենայիս մեջ ժուչոք ես դրել, չէ՞։ Դու նորից կենտրոնանում ես երկրորդական հարցերի վրա։ Զբաղվիր գաղտնի ֆայլերի որոնումով։ Ես կկապվեմ քեզ հետ։ Կները Սարամջուն։ Էդ ես եմ մեղավոր, որ էդ ուրոդը կարեցիլա գամատ դիքոմոտ։ Ուղակի ով կսպասեր, որ դա ընդունակատ ես նագլի քայլի։ Բայց ոչ ինչ, ես անգամ դա մինչ է վերջ պատասխանատալու։ Ու էդ կլնի հենց ես գիշեր։ Նշան գորջուն ես դնայար։ Էդ ուրոդը քայլող պորձանքա, թող ռադը քաշի գնա։ Չէ Արամջան, ես չեմ կարող ես ամեն ինչ հանդեսել։ Մի օրվա մեջ երկու անգամ նա քո հանդեպ պոտլի քայլ արել։ Եթե ես անգամ նա պատասխան չտա, մեզ քաղաքում ոչ ոք չի արգի։ Ու ինչ ես որոշել անես։ Քեզ պետք չի, որ դրա մասին իմանաս, բայց դրա ձենը շուտով կլսես։ Ասա, քո փոխանցումը հասել է տեղնշան։ Ես պատրաստ եմ գործանը։ Եթե պատրաստ ես, ուրեմն արա, առավոտյան կսպասեմ արդյունքներին։ Այդ արդյունքը կլինի։ Լավ, գործը կանես կզանգեսից, հետո կանցնենք մեր պլանի երկրորդ մասին։ Հանգիստ, հանգիստ արա, քո հետ ամեն ինչ լավ կլինի։ Ես ինչ ես անում ստեղ, Վարդան, եկել ես տողում կիսաթուած գործը շարունակես։ Որակ է որիքը, նշան, տղուց գողացել են, ուր արա։ Ես խաբար չեմ, Վարդան։ Մի խապի ինձացա Գևորիկ ուրա, նշան, եթե դու որոշել ես Գևորիկի սպանել, նշան, իմ ասի դրանից հետո շատ անմեղարուն է ծապում, ես հենց հենց բաներ չեմ խոսում, դու ինձ լավ ես ճանաչում։ Կարողակիդ ես լոխի հետ ես խոսում, այսօր տղե դեմք անգամ ստորացրել ինձ, ու փոխարեն դու ներեգություն խնդրես, հիմա մի հատ էլ հարդատար ես տալի։ Ես ա քո հասկացածը, Վարդան։ Տղուս գողացել են, նշան, ու այդ բանը մենակ դու կարայի անել։ Հա, կարայի, ու կարի, Վարդան, բայց ես չեմ գտե տղուտ։ Համոզի ինձ, նշան, ասա որ չես խափում, թե չէ ես տալիս գնացողը չէ։ Ես քեզ նորից եմ ասում, Վարդան, ես քո տղուն չեմ գողացել։ Աղբորը Սարամի Սարևով եմ երդվում, ես քո տղուն չեմ գողացել։ Բայց ես քեզ հիմա զգուշացնում եմ, Վարդան, տղետ մինչև ես պատասխանա տալու։ Ու եթե հանկարծ իր այդ մի բան եղավ, դու արդեն գիտես ում մեղադրես։ Թող ես Գևորին պատժեմ, նշան, ես քեզ հորպես եմ խնդրում, ու մի մարդ, որ քո հորդ ընկերություն արե, հացակիս է։ Քո տղեն այդ հացը Արունովայից հետ վերադարձրե, Վարդան, ուշ չի սրբություն իրից խոսալ։ Ես իմ ասելիքն արդեն ասեցի, վերջ։ Գնացինք, տղե։ Արշակ, ես քեզ 100 անգամ ասել եմ, որ քո հեռախոսը ինձ համար 24 ժամ պետք է միացված լինի։ Շեֆի մոտ էի, Միրո, դրա համար էլ անջատել էի։ Քո շեֆը ես եմ, ոչ թե Վախտանգը։ Լավ կներես, մյուս անգամ չի կրկնվի։ Ասա, ինչա պետք անել։ Դու տեղեկություն ունես, թե այդ Գևորիկը ինչ շիլա շփոթասարքի քաղաքում։ Հա, տեղյակ եմ, բայց ցավոք չեմ կարողանում դրան գտնել, որ ասեմ, թե ինչ շարունակություն տա։ Կարծես գետնի տակն է անցել։ Լավ, միջև Գևորիկի մոտ գնալը, ուզում եմ, որ մի հատ Թաթուլի հետ հանդիպես ու դրա երկար լեզուն մի քիչ կարճացնես, որ վերջապես հասկանա, ինքը մակապարտեզում չի։ Հասկացա, կանենք, ուրիշ հրահանգներ կան։ Առայժմ չէ։ Ես քեզ խնդրում եմ, թող քույրս ռիսկի մենք գնանք, ես քեզ փոխանցում եմ տալիս։ Չմոտենաք ինձ։ Չմոտենաք ինձ։ Ժիշկես, լավ ուղիք, գնացիք ու մեր։ Լիլիթ, դու չես պատկերացնում, թե ես ոնց եմ ցավում նորիկի համար։ Այս նա անիմաստ տեղը չմահացավ։ Նա իր կյանքը զոհաբերեց, բայց դու ապրես։
Ինչի համար հովիկ, ինչի համար? Դին, եթե լուրջ խնդիրներ ես ունեցել, ամեն անգամ կարծես վերջին անգամ ես զանգել, հիմա էլ համոզված եմ, որ քեզ մոտ ամեն ինչ կարգի ինչի։ Հնարավոր է, բայց ես դրա համար չեմ զանգել, ուզում էի ձայնդ լսեի ու իմանայի դու եվ Գայանես լավ եք։ Լավ ենք, Գայանեն ուզումա, որ մենք հետ վերադառնանք, չնայած ես դեմ եմ դրան։ Ես շատ կուզեի, որ գայիք, իսկական գեղեցկու էի դարձել։ Անահիտը, երեխեքը ո՞նց են, հովիկ։ Նորմալ, Լիլիթ ջան։ Ես շատ եմ ուզում, որ դուք գաք, բայց պետք է դա պարտադրված որոշում լինի։ Դու Գայանեն մտածեք ու որոշեք, ինչ էլ որոշեք, ես դրա հետ համաձայն եմ։ Մենք կգանք մոտակա մի քանի օրվա ընթացքում։ Ես անապեր կսպասեմ, ամբուրի իմ կողմից Գայանեին։ Լավ, աջակցություն։ Նշանը գողացել է Գևորիկին ու իր մոտ ապահում, չնայած մի քիչ առաջ Վարդանի հետ է խոսում, ասում էր, որ տղեն նշանի մոտ չի։ Այդ դեպքում ո՞վ է Գևորին փախցրել։ Չգիտեմ, շատ հնարավոր է, որ հենց նշանը լարել է, ուղղակի Վարդանի գլխի տակ փափուկ բարձ է դրել, որ գործը մինչև վերջանի։ Իսկ տղեկից խաբարություն ունես, նրանք ինչ են ասում։ Չէ, գորնել վարուժն էլ անհասանելի են, չեմ կարողանում գտնեմ իրենց, դրա համար էլ անհանգստանում եմ։ Իրաց տղեկն էլ խաբարություն չունեն, թե ուր են կորել։ Մտածում ես, որ նշանի մատը խառնա նրանց անհետացման գործում։ Ես հիմա չգիտեմ, թե ինչ մտածեմ, ես գնում եմ նշանի մոտ։ Չէ, նշանի մոտ պետք չգնանք, արի ստեղ միասին կմտածենք ինչ անենք։ Լավ, գալիս եմ։ Նշան, նշան, ես կողոր այժան չի նստելու, արա։ Տղեքիս կեզ որ դելել ես գտնելու են ու սատ կասնելու են։ Դե արի, արի խոսանք, թե դուխըտ չի երիքում։ Ես եկակ, հարա, ինչ որ պտի անեք շուտ արեք, բայց տղեքս ես ազատ կյակ չեն տալու, արա, ուրոդներ։ Դուք ինչ գործ ունեք ստեղ։ Ինչ է եղել։ Դու ձերբակալված ես։ Այդ ինչ է, ես ճիշտ չեմ դեկոմանդը։ Խոսքը անձամ քո մասին չի եղել, այլ են կորիզի, որ ժամանակին Միրոյի հետ մեծ պլաններ ունեինք իրագործելու։ Ես լսել եմ, որ Միրոն քաղաքում է, ու նույնիսկ դուք հանդիպել եք իր հետ։